Արի, արի, տանեմ, ցույց տամ։ Եկա, եկա, բայց այդ թունելը ինչ որ որտե՞ղ է տանում, որ ասում ես փորել են կամ ինչ են արել։ Ով կարա տելն այդ հավերն, որ սաղին ինչ որ ինչա պետք եղել իրան հա դեպի Brawl Town-ը դու։ Brawl Town-ում Brawl Town-ից մեր մոտ են Darksack։ Հա ինքն էր Brawl Town-ից։ Հա ինքն էր։ Բա ինչի համար ա եկել։ Ես ինչի համար եկած կլինի։ Լավ, ուրեմն լսի։ Գնաս արդ Brawler-ներին ասա, զորք հավաքեն, մենք կենթան կիմանանք ինչի համար եկել։ Ես այդ համ պատրաստվեմ։ Եթե բոլորին ձեթամ ես բրավլեր դարքսակապեն ու ժողովրդս մենք շանակում ենք մեր գազան արկածներ ու գիտես այսօր մի հատ հետաքրքիր բան կա ժողովրդս այսօր 3-րդ եթերաշրջանի վերջին սերիանը տակ չէ թե ուզում ես որ հաջորդ սերիան ելնի ժողովուրդս հավաքում ես իհարկե 4000 լայք նույնայի նախորդ 3500-ը ես մեկը գոնեմ քիչ տարբերվի 4000 բայց ունես դրա համար նույն եթե հավաքես այդ վախտ կսկսի օ տակ տոտ իհարկե նախորդ սերիան ժողովրդս օյ նախորդ եթերաշրջան դու հավաքեցի 3500 մի օրվա մեջ տակ չէ չեմ զարման օ հելո այ ախպեր քեզ միլիարդ տարի չեմ տեսել շանդորիզե յաց եկա դու չէ կարո՞ղ եք քեզ բայ ես ի՞նչ կայ կարտե մոտած բան չկա մյա թուրա նու դեվ պրինցիպի դա կսացի ժողովուրդս ինչի համար եմ ես եկել ստեղ եկել եմ նրա համար ժողովուրդս որովհետև ես պիտի ջանգալ թաուն եթամ ու քան որ մեր մոտ երջանիկա ժողովուրդս մենք ֆենիքսի բրոնյան սարկում ենք ամեն ինչ անում ենք ու տիպը սախ кайֆոտ ստացվում է ոդ կսացի ինձ գրում են կոմենտներում սակ բա որ ֆենիքսները իմանան որ դու սարկում ես իրենց բրոնյան ինչ կլինի ժողովուրդս կակ բիլավ չի լինի եթե իրանք իմանան օ շանտորես ես քեզ բայ ասում շատ կլինի բայց հələ որ չգիտեն այդ շատ լավ է թե չէ կարող է Phoenix-ն ու Brawl Town-ը ժողովրդս կապնեն իրար իսկ այդ լավ չի լինի on tact vote գնեք Tarm Kovi մեղը Tarm Kovi մեղը չո Kovi կարող մեղը ծառի մեղը չո Kovi-ի ծառիանը չո Այ Ռոզանես բան ասեցի չսախարնի իրար ուժս բրժոց ես էս կոմով էլ չեմ ասնելու հա շատ համով է ես փորձեմ ես չեմ ուզում հա ասա Ֆենիկս Ֆրենկ աս աս ինչո ինչո Dark Club էս ինչա որ Ֆրենկ ոդ օ Darksack եկել ես բան արդես հա ախպես ուժս դեզը մորոց ասեմ մինչև վերջելի ոդ Jungle Town-ի համար առաջտուր եմ անելու եթե մնդեղ ծախեմ 3 հատ թուր Ֆրենկս 3 հատ թուր պատրաստ ես արժեմ հա 3 հատ թուր Բարև տարը, ես դու բան չի՞ ծա, մեբել բան չի՞ց, ուրիսի չէ, ի՞նչ չա։ Օրը էսի սիրում բանա, ես ելա սիրում, տակ էս ինչ էր իհարկե ես կակ բետա ոչ չգիտեմ, բայց ժողովրդս էս մարդը չոտ ու մեկին նմանա, նոհա, մի քիչ մեկին նմանա չգիտեմ։ Դարքսակ երկու հատ մնաց է, երկու հատ Այայայ, լավ, երկու հատ արա, ավակեմ։ Տակ, Մեբելի գործը վատներ։ Հա, Մեբելի գործը վատներ։ Dark Club-ը բան արեցի, հետարքիրա։ Էս ինչ էր, լարի պատմի, տարա, լարի պատմի, ժուտս, մինչև Ֆրենկ պատրաստվում է մտնենք, էս ինչ է, կարող մեզի պետք է գալիս։ Dark Club-ը Տակ, հետո։ Ոտ, էս ինչ էր, տակ, ունենք հավի թևիկներ ու ֆրի։ Այս է ֆրի է, օքեյ, ես ինչ էր, ես ինչ կարմիր, ես իմ ինչ է, ես սև, ես իմ ինչ է, ու այդ կու ամենը համավ սոուսն է, բա սոուսն է տինչով է, ոտ, ասեմ ավելին, լաս ավելին, ու, միտեր կերա ժողությոց, նո, վատը չիվ պրինցիպի, կարմիր ու սև սմարոդինև, Ну, ուժոց դամ նա քիչ օկտակար է, բայց համով է թե չէ, դիկակում է։ Ну, քո դեմքից է մը շատ համով է։ Դարք շատ համով է։ Փորձի չես փոշմե, փորձել ես դու։ Լավ, ինձի ուրեմն տուր, ես քեզ ես այսօր իրիկվա կոմկագամ կուտեմ անպայման։ Հա, իսկ եթե իմ բաժանորդները ուզում են Զակաստան, ժուտ դու կուզեք չէ, Brawl Town-ից ատու կոմար Dark Club դու ձեզ պիծը։ Ու, ի՞նչ պետք է անեն։ Ոնց պետք է պատվիրեն, հլա ասա։ Հա, ասենք նո տիպը ձյաձի պետյանո։ Ես ես կպատվիրեի։ Ո, так դու։ Так что давай, ձևնասա։ Զանգարում եք 044 0102 26 հեռախոսովեն ու պատվիրում կո Dark Club-ի սեթը։ Ա, օ, thank you։ Okay, merci շատ տարաշ։ Ուզում նո ես անպայման կպատվիրեմ։ Իս դու գրի կոմենտներում։ Պետես դուրա գալիս։ Так, а, Ֆրենկ ջան, լավ, չմոռանանք ինչի համար ենք հավաքվել, ախպեր ջան։ Так, ահա, այս ամեն ինչը։ Դու էդի պատրաստի, ես հետո կգամ կառնեմ կուտեմ։ Հիմա ես կակ բետա ոչ չեմ կարա ուտեմ։ Ու գործի մեջ եմ, էլի համ։ Դամար հետո կգամ ժողովրդս հետո բաներից այդ բրավլերներից մեկին եկ բերեմ։ 900 գո։ Էս քա թուրը 900 գո։ Ֆրենկ, լավ, Ֆրենկ։ 900, 600։
Ա, 3-ը։ Լավ, դե ստակերով, ստակերով ասա ինչքան է։ Ռոզա, Ռոզա շատ շնորհակալություն, բայց ես քո մեղրից չեմ ուզում շանտուրիզ բրյուստը։ Տակ, փորձի չես փոշմա։ Ահա, լավ, անպայման կփորձեմ յոր։ Ասա ֆրինգ, 9 ստակ, տակ, 9 ստակ, ժողովուրդը ստակա։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10։ Տակ, 10-ը հան։ 9 ստակ ուզում ես ասես այդ 600-ը։ Ֆրգիթե դու ինձ խափես, դու գիտես չէ՞ քո հետ ինչա սպասվելու, սպասի։ Մի բան նիտա ժորտս։ Սպասի։ Ես ինքս իմ մտքով ոտ էտա ոտ տեքի 9 ստակ ախպես, ա, չէ, դաժե հենա մի բան էլ ինքը ինձնից քիչ էր ուզում։ Անլավ, 9 ստակ ժորտս։ 9 ստակ, տակ 9 ստակ, ոնց որ ասում ա։ Եքս, հե, դա ռոզային կոմ գնա։ Ոտ, տակս, էսի քանդենք ժորտս։ Սյո, էտիս դուր 1000 գոլդ կոին զեղճով։ Ա, դու էլ քո մեղրներ, ես ավելավ դար կրաբից ոտ էտա ոտ, հավի թևիք ներկուտ ուժ սպրջունությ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  Ֆուխ, ժողովուրդս ազիվ հասա շանտոլիզ է ստեղ։ Նո, տիպը, ակստազի ժողովուրդս, ես միշտ նկատում եմ, որ ստեղ ինչ-որ անց կկա, բայց էսի ում ա պետք, խեա պետք, էտի ոտ կակբ ես չգիտեմ։ Կստացի ժողովուրդս, չմոռանաս դնես քո լայքը, հիշի 4000 լայք, որ հա ջորդ եթերաշրջանը շուտ հելնի, իհարկե չգիտեմ եթերաշրջանում ինչա սպասվում, բայց վիդեոն նայ մինչև վերջ, հաստատ հետո կասես մերսի, որ զգուշացրեցիր։ Ոտակ դու, տակ, իս դու պադրե, հելո, հելո, ոնց էր կանել, պրոսենս էր, պիրատ ջին, ո բարև, պիրատ ջին, բարև պիրատ ջին, նա պիրատ ջին դու ինձ ես գազան փեյտով միատել ես խփե ես թուրը վեկալելու եմ դերի լունայի հա ոտ էտա ոտ կրակածելի նայ տաքս իս դու կեկեք հետևից որովհետև ես նայ ես զուշացնել ժուրցս ես միատը խփի նայ ես թարով ինչ եմ անելու ոտ տաք ուրեմն իրա սպոտը տաք լարյոկները ստե ոտ ես դուրագալիս տաք ստեղ երկե ծախվում ա էսի տաք ուսում կալանիտան դեմ չի լինի ժուրցս ես նրանք ոտ հանենք տաքս ահա 3 հատի կանեցինք երկեսի կդնենք ստե ոչ մի խնդիր տաք 300 gold coin ու նո կակ բես նրանք հանեցին որտեվ 300 gold coin չի տաք ես կդնենք ստե ժողովուրդս ու թերերը կդնենք ստեղ ոտ էսի 1 էս 2 բրավլերներ եկեք ստե թուր առնելու ու կսեցի ուր են մնացածը ուր են մնացածը ոտ ինչքան է ընդամենը 6 stack gold coin օй 5 նու ոտակ ոտ 5 stack gold coin ընդամենը կոպեկներ էդ ինչա որ ձեր համար 100 top mid կել հան ե հա հա 5 stack 5 stack նոր ուրսի երկի կայլեր 6 stack ով ծախել որտեվ 4-ով կես stack coin կար բայց ոչինչ առաջի անգամ նկալի ժամ ծախել որտե jungle town բերենք էլ ծախենք ոտ համաձայն եմ ինձ դուր օ դա վայ խնդրեմ բանովա pirate gin Հիմա հնացել է։ Ահա, դավայ, դավայ, ուր է սպիրատ ջին։ Ահա, ո՞տ է դա։ Դավայ, 5 ստակ անգամ ընդամենը ախպեր։ 1 2 3 4, էս էլ քեզի 5, էս էլ քեզի թուր։ Ահա։ Դերիլ դու կուզես ախպեր։ Դու կուզես մնացածը ժողովրդս, ինչ որ չգիտեմ, ինչ որ գործերով են ես ինչ են։ Հա, հեսա եկա։ Ահա, ու տեք, ահա, օքեյ, տեքս, ինչ է ժողովրդս, մենք էսի կլցնենք ստեղ ախպեր ջան, ու կստացի այն մի անգամն է ժողովրդս, որ մենք բաներ առանք, էդի Լեոնին եմ տավես, սախ արդեն ոնց որ ասում պատրաստվում են։ Տաք, շտոմ տաք նրավից։ Հան, давай, давай, ախպեր։ Հան, ուրա դերիլը։ Գալցես, դել ջան, դու լես գալ։ Давай, ախպեր ջան, շուտս սենց արա կյանքում չի ծախի։ Давай, давай, դե, գցի, գցի։ Ո՞վ, ընդամենը 5 ստակ։ Բանջկա, հերաստին չէ, 5 ստակ է։ Всё, ապրես падре, всё, շատ շնորհակալություն, так ժողովուրդս, էս չոպ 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 չոպ, էս էստեղ, էսի քանդեցի, всё, շնորհակալություն, էլի կգամ անպայման ձեր մոտ, ոտ մնացածին կասեք, ես անգամ տեղում եմ լեն, ոտ, всё ժողովուրդս, ամեն ինչ սիրուն կատարեցինք, ինձ էսօր սերիա դուրա գալիս, լիքը բաներ ենք ասցնում նմանենք, всё, իսկ հիմա ժողովուրդս, իհարկե գնացինք բրավել թաուն տենանք գործերը, ոնց է ընթանում։ Ուղ ժողովուրդս վերջապես ես ասա նաև մեր բրավտա է հայ ա ես չեմ հասկան վեշնի ես դարպաս մոտով որ նստում են ժողովուրդս վեշնի փագա է փագա այդ եմ ասում քնածա ու վերջապես զինամայք ջան հելար քնիցը տայ ախպեր տակ ես ոչ ես կփագեմ զինամայք երկես ոչ մի բան չեմ ուզում ասեմ բրոնյա տանի հասկանես եթե կողքից նայեն տենան որ ֆենիքսի բրոնյա ես կակ պետի այդքան է լավ ջելի կասեմ որ դես ձեզ բան այ ապրես շնորհակալություն որ առել ես իհարկե իմ մոտից բայց դա ոթ թոմնա տենց տոիշ ները ավուշ մեծ։ Так, всё ժողովուրդս, գնացինք в принципе Տենակ հլը ուր են կետում, հա, հլը պետի բուլիսիմոյի մոտ էլ եթանք ախպեր ջան։ Տենակ հլը բուլիսիմոն ինչ ասում։ Բայց ժողովուրդս դեպի բարլի մոտ կետանք։ Օ, հելո բարլի, հելո, բարլի, բարլի։ Չու, հիսովքի։ Ահա, ես չեմ բանն այդ մաժոր Ռիկո բարի գալուս բրավել թաուն մաժոր Ռիկո։ Ասենք բարլի ջան կողքելի մարդ կա։ Բարև ձեզ, բարև, բրավլերներ ջան։ Մաժոր Ռիկոյի ես բրավլեր դարձակնեմ։ Ամենալավագույն բրավլերներից մեկը։ Բարև
դու ես, ո՞վ։ Մեզ ցույց կտակ մեզ տան, դա մինչև ցույց տա դու անունը քո, ո՞վ, քո անունը գիտենք Մաժորիկո սա աշխատի գիտի ոնց ասացա։ Ո՞վ, ես Ամբերն եմ։ Ա, բարի գալուս Ամբեր, մեջ բրավել տան ո՞վ դա ո՞վ։ Ես էլ Մաժորիկոն եմ ամենահարուս բրավլերը։ Էլ մի լավ, քեզից հարուս չկա ուզում ես ասես։ Խաչա ժողովրդից գլխի թագը տենալով կասեմ ոչ է։ Ա, թուրը թիմինից է, տես, զատո ես բրոնյա ունեմ ուժեղ, դու չունես։ Օ, դու կստաց մոտ ժողովրդից ասեմ պալկից, կայդ պալկից կարաս ինձ էլ տաս։ Խաչա դի թանկը լին ժողովրդից դժվենին կկանա տա։ Ես փող ունեմ, դու չունես։ Ա, հասկացա բարի, տաշ, տաշ, տարինաստաները ժողովրդ ոչինչ ես, ես մարկետը բոմբաստիկ կլնի, կգաս դից առավ դուր կանի, ու գորքոյներ մենք եք ունենք, ոչ ոնց ա ոյ վիճակը։ Նո, Լեոնը կապի ժողովրդը ստեցի, մարկետը կայնացա, չգիտեմ Լեոնի իհարկե որտեղ գտնում, բայց զինամայքը Լեոնին գնական չի ասա թողած դե աշխատի։ Ու մինչև ժողովրդը ես էտամ տենամ լբուլը ինչա պատրաստելի մամար, հուսով եմ լավ նորություններ ժողովուրդս, քան որ վատ նորություններ մենք կապի չենք սիրում։ Իսկ իհարկե Toyota-ն իրենց տուն գրի կոմենտներում իրենց մասին, Մաժորիկոյ ու Ամբերի, ինչ կարծիք ես իրենց մասին։ Բուլիսիմո, օ, ես գումեր այ աղբեր որ ես ստեմ։ Հեմ Բուլիսիմո ջան, ես եկա սաղ նորություններով բոմբաստիկ 1200 մարդայք է մեր քաղաք։ Մաժոր Ռիկոն մեկ է Մաժոր Ամբերը։ Օ, իջե պրոստ Ամբերը ոթը, առանց Մաժորի։ Ոթ, եւ ոթը Մաժոր ժողովրդս մեր մոտ միայն Ռիկոն։ Այ արկետ Ռիկոնն էս վերջը չէ, բայց սիրուն շախ ոսկե գույներ։ Հա, շատ վատ բան է եղել, մի ուրախաց։ Փոխ, էդ ի՞նչ ա եղել որ այ աղբեր։ Ինչ ա եղել, ի՞նչ կարա եղած լինի։ Բուլիսիմոն ու դի՞չո։ Ինչ ես ասում։ Սա ղե լավ այն սա աշխատման մեխանիզմը, օյ, սորի։ Հա, Ֆենիքսի հավեր էլ չկա։ Այսինքն էլ Ֆենիքսի հավեր չկան։ Շատացրու դու էլ այդ տղա ջան, դու բրծել ա բանը էլի բերեմ։ Գնացի որ բերեմ սաղ քանդելեն, քանդելեն քանդած է։ Ուրս մեկ չասես որ իրենք իմացել են մեր մասին։ Ուրս եթե իրենք իմացածել են մեր մասին, դա գիտես ոնց։ Էդի կինոյա պրոստը, էդի կինոյա իհարկե։ Յաց աթվիչայո։ Քել գնանք տես։ Նու դավայ, դավայ քել եթանք տենանք։ Քել, դավայ, դավայ ախպեր։ Գնա գնա լտենք։ Էդ ինչա ժողովրդս։ Նու ես իհարկե շփտում եմ, բայց ասի, ասի շատ վատ է իհարկե, եթե Ֆենիքսները ժողովրդս իմանան, որ մենք իրենց հավերից ենք օգտվում, ու վաբշե իրանք հիշում է նախորդ եթերաշրջանում, ես իրենց մոտից փախա, ու կակվե շատ վատ կստացի ժողովրդս, եթե իրանք իմ տեղն էլ իմանան, ինձ էլ իմանան։ Ոդ տակ դավա իշնենք ներքև, արի ես դաժ կյանք առաջ անգամ կփագեմ ես վերևը։ Դաքս, օքեյ, ուշքի բան բուլիսիմո, փուխ, ինչ։ Դավայ ախպեր, գնանք, հա, մտնենք, ահա, դավայ, դեյակ ժողովուրդս մտնենք, հլա տենանք ինչնա քանդած, ինչը քանդած չի, դավայ ձե, գնացինք, վուխ ժողովուրդս, եկանք, հեն, տակ, թուրը մեր մոտա, սաղ մեր մոտա ժողովուրդս, ուսով եմ իրանք, ինչ-որ խնդիր աղ, ինչ-որ մի բան աղ, իրանքի մեր մասին չգիտեն, քանդի տես, տակ, ստենք քանդում, տեք, խոպը, հավիկներ, հավիկներ, ոչ մի բան չկա, չո, տակ, ես կոմը, տակ, ես կոմը, տակ, չէ, եսի բլոկն է, եսի մեզի պետչի, բլոկը ժողովրդս, բլոկիս լիկը քանդած ունենք, մեզի հավը, էժ նա պետք, տակ, եսի սենց էր, եսի սենց էր, հետաքրքիր է, ժողովրդս, իրանք իրանց մոտից քանդել են ամեն ինչ, այսքան իրանք տեղափոխել են, տակ, ստեղ է ոչ մեկ չկա, տակ, ստեղ է ոչ մեկ չկա, դա գոնե հավերը ձեզ, ձեզ գոնե հավերը լնեն, մնացածի ժողովրդս մենք շատ ենք, բայց հավերից չենք կարա, ֆիզիկապես շատ ունենենք, տակ, իսկ ոչ մեկ ես կոմերը գոյություն չունի, դրա համար մենք եթանք, տակ, դեպի, դեպի ես կոմից եկանք, տակ, ուր, որ, ա, այսի հավերի տեղը, հասկացա, երկու հատ ունեմ սարկած, տաքս, նու իհարկե ժողովուրդս ամեն երջանիկ չի, բայց ոնց հասկացա իրանք մեր մասին գիտեն, բայց հուսամ որ չգիտեն, լավ, դե ուրեմն քել է թանք տուն, բա բուլ, այդ երկու հատն է ծախենք ու չգիտեմ, երևի բարդին է թանք ասենք, իհարկե շիտվում, որ բարդին կերջանկանա, որ իման այս նորության մասին, բայց լավ ժողովուրդս գինացինք, վուխ ժողովուրդս, այդ տղաջան դու ես ոնց հասցրեցիր, պորտալի մեջ բանալեցիր, փոխեցիր բրոնյան, դե դա վայ քել է թան քոտուն շուտ ինչ ասեմ, այդ բրոնյան տուր, ոտ, որ տենակ ժողովուրդս ինչ հաստացում, արի, արի, արի բան բուլ, արի բուլիսիմա, արի աղբեր ջան, օպ անգես ջան, սյոն ժողովուրդս, այդ թանք է ներկու հատը վեկալենք գոնե ծախենք, իսկ հետո բարդի գլուխ մի քիչ կխախանդանա, կոպիտ ասած, այդ վախտ կանենք ամեն ինչ, ոտակ դուտի, դուք ստացի չմորանա ժողովուրդս, որ այսօր մեր երրորդ եթերաշրջանի վերջին սերիանը,
Ու եթե ուզում ես, որ դու 4-րդը շուտ սկսի, պետք է հավաքես 4000 լայքը, ինձ հավաքես, ինքը կսկսի։ Ո՜, տակ դե ոդ կանեշնա։ Հեն, դավայ ախպեշ, դավայ։ Աստեղ, տակ, սյո ժողովուրդը, սույն ճպ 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 ճպ, սյո, քել գնացին քեսի Լեոնին տանկ երկուսով։ Արի, արի, արի երկուսով է կտանկ։ Որ ծախի մի հատիկ սեթ իհարկե ինձի, մի հատը քեզի։ Զինաբայք, զինա այտաղա ջան, ես քեզ քանի անգամ ասի, բրոնյա տանի քայլելուց, որ դու էլի բրոնյա ես, ուզում ես կողքից տենան։ Ոդ, նո՞, իհարկե բրալենային ժուրտ, ես չեմ ասել, որ դա չի կարելի օգտագործել, որ Phoenix-ից մի ամիտ տենան, կարող է տա խոր կլինի գնա գալիս է Major Rico, բարև ձեզ։ Ուրա Լեոնը, տարելի Լեոնը չկա, ասա ինչա պետք է զյա սախպեր, ասա Ֆրենկ, ես ինչա եղել Darkseid, ի՞նչ, ի՞նչ Ֆրենկ ջան, ի՞նչա եղել ախպեր, արի տա տա բուլիսիմո, բուլիսիմո, տա ու դզինա մայք, չէ բուլիսիմո անդուր, ան ախպեր, տա բե չէ դզինա մայք ջանիկոմ, բուլիսիմո, տա դտտտտտտտտտտ Ֆրենկ ջան այս էսկոմ, ոտ վեկալ ծախի նել իր մոտ է, տա ասել տենակ ժողովուրդս Ֆրենկն ինչ ասում, ասա Ֆրենկ ուր գնացիր, արա ուր գնաց, հա այս արի այդտեղ արի այդտեղ, այս ինչա, տա սա կարի վատ բան ունեմ ասելու, ըհեն դա շատ վատ է, տա քո մասին Ֆենիքս, ոնց քո մասին Ֆենիքս իմացելա Ֆրենկ հաստա չես խաղ, տաքս պես միջով էր, կոմասին Ֆրենկը բետա ոտ Ֆենիքսի իմացելա, ըհեն, որ բրոնյա է սարքում Ֆենիքսի ու ուզումա ձեր քաղաքի հետ պատերազմ սկսի զգուշեղի, հաստատ, տաք, ա, դրի համար էր պորտալը, Ֆրենկ, մի հատ էլ հարց ու վսյո, իսկ որ դու ես իմացել, լետել ասա, զուտ ընկերական եմ ասում, դա շնորհակալություն իհարկե քեզ, բայց որ դու ես իմացել, չգիտեմ, բա դու որ դու ես իմացել, դա դու, դու գնաց ժողովուրդս, նա հետաքրքիր կանեշնա, կանեշնա, ես չի սպասում իհարկե, որ երրորդ եթե շրջանի վերջում սենս կլինի, բայց ժողովուրդս ինչ ասեմ, անպայման սպասեք 4-րդին, որովհետև 4-րդում հաստատ Ֆենիքսի քաղաքի հետ մի բան ելնի։ Նու ես շոկի մեջ եմ, կակ, որովհետև ես չէի ուզում ռոբոտների պատերազմից հետո անպայման մի հատիկ է սկսենք Ֆենիքսի հետ, բայց դե ոնց որ իհարկե Brawl Stars սերիալում էտի։ Ոտ, տակ, սոքեշքի վերև, տակ, բարլի, ուր ես այ ախպեր, բարլի, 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 ես շատ սորի իհարկե, ոտ, մենակ ես չէ իհարկե բուլնել, բայց բարլի, մենք վաճառում ենք եւ այն վաղտվանից Ֆենիքսի հավերն էինք կապի մի քիչ կողան, նա մի քիչ էլի շատ չէ, հա, բայց մեր փողերով իհարկե իրանց կուտա առնում, ավելի շուտ կողնոց որ բազմացնենք, վեկալում ենք, ինչ էի կամ դու բրոնյա ենք սարքում, հա, էդի տենց էլի կներես ինձ դրա մասին, որ քեզ չի ասե, ու մի հատիկ փոճուր խնդիր է ստեղծել, կարամ էս խնդիրն ասեմ, թե ինչ կանես, ես ձեզ չի ասել Ֆենիքսի հետ կապչու, դե հա հա ասել ինչ process-ը ինչի բան է, Ֆենիքսը իմացելա որ մենք էդի անում ենք, Ֆրենկն ասեց ու հիմա զբանա բրավլերներին իրա պարապաստումա, որ գա մեր Ակիբրա, փոստը, հա դե բարլի, ես ինչ ան բարլի ախպերական, նո բարլի, մենք ուզում ենք ինչքան լավ լինել, լարի լարի, նայ վերևից հլը, բրավլերներ, տրի ոգի դրից, ախ վերևից շպրտես գետին, նո բրավլերներ, սպասեք հրաշքի Major Rico, ես սենց է պտիլներ, ես ես մարդիկ թազային եկի ու միանգամից ես ասենց բան, ինչ ա եղե ռոբոտ, չո ռոբոտ, բարլի ես քեզ ռոբոտ միանգամ ասացի, դու ինձ ինչ ասես ասիր, ինքը քեզի կարմ ռոբոտ ասի, ախած ինքը կար ասի, նո դիա, նո բարլին ժողովուրդս ես ասա հայտարարի ինչ ա եղել, շուտ բոլորը հավաքվեք, օյայայայայ շանդոյս, բարլի բարլի մի հատ բան էլի, իսկ այդ մենք ելենք հա զո բան անել բրավլերներին պարապաստելու, այդանք Ֆենիքսների հետ մենամ արտենք հա դες բաներնելու, թե չէ, այո, իսկ այդ հիմա թե 4-րդ եթերաշրջանում հեն բարլի նեն ախպեր, ոդ 4-րդում, իսկ ինչքան լայք պետք է հավաքենք, որ 4-րդը դուս գա շուտ, հեն շուտ էլի որ դուս գա 4000, օքեյ, վսյո լավ բարլի, ոդ դու շարունակի կանչել բրավլերներին, նո ժողովուրդս դուք տեսակ ինչ կատարվեց, եթե ուզում ես Brawl Stars սերիալը Minecraft-ում դուս գա 4-րդ եթերաշրջան, քեզ պետք է հավաքել 4000 լայք, հավաքում ես սերիան դուս է գալիս, այ բայց ինչա սպասվում մեզ, հետաքրքիր արկածներ.